հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն հայր մեր որ հերմինս ես սուրբ եւ ինքի անունքո եւ ես հարկայթյունքո եւ ինքի գամքո որպես հերմինս եւ հերգրի հսած մեր հանապազոր ուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մեր թողունք մերոց պարտաբանած եւ մի տանիս մեզ գործություն այլ փրկյաս մեզ իչարել զիքո է արքայություն եւ զորություն եւ պար ավիդյանս ամեն Պատմական գուգարած թեմի առաջնորդ Տերսեբու արքեպիսկոպոս Չուլջյանը այսպես անվանեց իրադարձությունը, որին ներկա են Լեռնահովիտ համայնքի բնակիչներն ու հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից։ Թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվեց Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին, ավելի քան 1 դար կիսավեր կանգուն մնացած, բայց որպես աղոթատեղի չծառայող եկեղեցու վերաուծումը համայնքի բնակիչների համար սպասված էր։ Եկեղեցին վերակառուցվել է Կարապետյանների ընտանիքի ջանքերով, բարերարությունը ստանձնել է Սարգիս Կարապետյանը, ով թոռների Կարեն Կարապետյանի որդիներ Նարեկ և Վահե Կարապետյանների հետերի եկել Օծման արարողությանը։ Կարապետյանների գերդաստանի բարերարությունները սահման չունեն։ Արքեպիսկոպոս Չուլջյանը օրհնեց բարերարների ընտանիքը Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ, սրբազանը նաև խորհրդանշական նվեր ու օրհնության գիր հանձնեց Սարգիս Կարապետյանին։ Սիրելի հայրիկ, Աստված օրհնիք ես, շարունակ տեսնես բդուղը այն բարիկների, որ քո որդիներն ու քո թոռները ցանում են, եւ աչքդ երբեք հետևի չմնա, եւ երբեք չարցունքոտվեն աչքդ, քանզի այնքան ես ցանում, որ չենք հասնում հավաքել։ Աստված օրհնիք ես, մեզանից անբագաստն ես, Վահե ջան, Աստված օրհնի քեզ եւ բոլոր քո եղբայրներին ու պապի բոլոր թոռներին եւ ընդունեք այս փոքրիկ սրբապատկերը մեր կողմից ձեզ այս օրվա հիշատակի առջեւ։ Գիրօրության ազգային բարերար Իար Սարգիս Կարապետյանին Լեռնահովիտ գյուղի Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու վերակառուցման առիթով թեմիս հոգևոր դասի եւ հավատացյալների անունից եւս մեկ անգամ ընդունեք մեր խորին երախտագիտությունն ու շնորհակալությունը ընտանեկան երջանկության եւ աստվածահաճո գործերի իրականացման սրտագին մաղթանքներով։ Հավատում ենք, որ այս հիշարժան իրադարձությունը նորանոր հաջողությունների եւ օրնաբեր գործերի դռներ կբացի ձեր եւ ձեր պատվարժան ու առատաձեռն որդիների ու թոռների առջև։ Մեզ պակասում է աղոթքը, միմյանց նկատմամբ պետք է սիրով լցվել, իր խոսքում նշում է մարզի հոգևոր առաջնորդը, պատարագին հաջորդում է գուգարած թեմի առաջնորդի խոսքը, բացի օրհնությունը արքեպիսկոպոս Չուլջյանը հորդորներով է հանդես գալիս։ Եթե դու ասում ես աստվածասեր ես, աստվածապաշտ ես, ուրեմն աստծո պատկերը մարդու մեջ է, ձեզանից յուրաքանչյուրի մեջ աստծո պատկերն է, եւ եթե ես քեզ չեմ սիրում, ուրեմն բնական է հեռավոր ասում, երբեք սիրել չեմ կարող, ուրեմն աստծուն սիրելու համար իմ սիրտը քո սրտի միջով պետք է անցնի, որ հասնեմ ես հեռավոր աստծուն։ Ամենակարճ ճանապարհը աստծուն սիրելու, մարդ սիրելու մեջ է։ Ահավասիկ այդ օրինակը, որ մեզ տալիս եք դուք, սիրելի ժողովուրդ, սիրելով դուք իրար, սիրում եք մեզ եկեղեցականներից, սիրում եք մեր պետական, ազգային, բարերարներին ու գործիչներին, սիրում եք մեր զինվորին, սիրում եք մեր մտավորականին, բժշկին ու ամենքին։
Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին այսուհետ նախկին տեսքով իր հարկի տակ կընդունի բոլոր ուխտավորներին, շինարարի խոսքով ամեն բան արվել է, որպեսի եկեղեցու ոչ մի քար անգամ սխալ չդրվի։ Հիմնական տեսքը պահպանվել է, ոչ մի բան չի փոխվել, ավելի ամրացված է։ Եկեղեցին ինքան կարևոր է մեզ համար, ինչքան զինվորը դիրքերում։ Զինվորը մարմինն է պահպանում, իսկ եկեղեցին մեր հոգին է պահպանում, հոգին հայ է դարձնում, հոգին հավատացյալ է դարձնում, հոգով ենք, որ մեր ապրում ենք եւ շնչում մեր երեխաներին էլ մեր հոգով դաստիարակում ենք, Աստծու շնորհքով դաստիարակում ենք։ Այս բարերարը, որ վերանորոգել է այս եկեղեցին, նա արժանանալու է այն մեծ փառքին, որ տիրացել է նախավկա Ստեփանոս Սարգսակյանը։ Թող փառք ու պատիվ լինի մեր Աստծուն։ Հիմա դարձավ մարդաշատ, մարդիկ գալիս են տարբեր գյուղերի շրջաններից, որպեսզի Աստծուց իրենց բարի ցանկությունները խնդրեն։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու Օծման արարողությունը համընկել էր եւս մեկ արդեն ավանդական տոնի հետ։ Լեռնահովիտցիների ու հյուրերի համար հաջորդ կանգառը Սուրբ Սարգիս եկեղեցին էր, որի շուրջը ամեն տարի համախմբվում են տարբեր երազանքներով ու ցանկություններով ուխտավորներ։ Կարճադոշի օր տոնակատարության մեկնարկը եւս տրվում է Գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ։ Շնորհավորելով բոլոր ուխտավորներին, Սարգիս Կարապետյանը մաղթեց, որ կատարվեն ամենանվիրական իղձերը։ Խոսելով արդեն իր ցանկություններից, Կարապետյանը նշեց, որ ուխտի է եկել խաղաղության ակնկալիքով։ Նախ ես շնորհում եմ բոլոր ուխտավորներին, թող իկատարածվի բոլորի ցանկությունները, այս ուխտը, որ թուրսը կառուցել Վահե Կարապետյանը, կառուցել է նրա համար, որ մեր ուխտավորները կան իրենց ցանկությունները հայտնեն, կապված դրա հետ միասին, թող նրանց բոլոր ցանկությունները իրագործվի։ Ես միայն մի ցանկություն ունեի, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ապրի խաղաղ, պարզ երկնքի տակ ոչ մի մայր արցում չթափի իր որդու կորստի համար։ Թող աշխարհի խաղաղություն լինի, ես չեմ ասում մեր տարածքը մենակ, ամբողջ աշխարհի խաղաղություն լինի, մարդիկ ապրեն երջանիկ, արարեն, ստեղծեն, իրար հարգեն, սիրեն, միայն հարգանքով, սերով կարելի է դժվարությունները հաղթահարել։ Ես մեր ժողովրդին ցանկանում եմ, որ բոլորը միակամ լինեն, փոխադարձ հարգանք վայելեն իրար նկատմամբ և օգնեն նեղնած հասարակության անդամին։ Մեր ավանդական կարճադոշի օր կոչվող տոնն է, որը 95 թվականից տոնվում է եւ կապված է Սուրբ Ստեփանոս նախավկայի հիշատակի հետ, որը ըստ բավականին լուրջ տվյալների հենց այս սարի վրա է ապրել, Մենաստան այստեղ է եղել։ Ուխտավորները խաչը համբուրելուց հետո մոմ են վառում ու մասնակիցը դառնում տոնական հագեցած միջոցառմանը, որին էլ հաջորդում է մատաղի օրհնությունն ու հյուրասիրությունը, մի խոսքով ավանդական տոն լի բազմաթիվ անակնկալներով։ Տաշիր գրուպի կողմից նաև պատվոգրեր են հանձնվում մի շարք կառույցների ու անհատների, այդ թվում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը, մարզի հասարակական, քաղաքական, մշակութային և հոգևոր կյանքի օպերատիվ և օբյեկտիվ լուսաբանման համար։ Աշխարհքին խաղաղություն, այդքան բան։ Բալեկի հետ լինի, թորների հետ։ Միշտ լինի խաղաղություն ու շնորհավորում եմ ես ամենին կարճադոշի տոնը և ցանկանում եմ ամենին լավ բաներ։ Այսօրվա տոնը թող շնորհավոր լինի։ Եկել եմ, որ բոլոր մեր ջահերների իղձերը կատարվի։ Մեր զորքին էլ առողջություն եղնի, հաջողություն եղնի և ամբողջ հայ ժողովրդին։ Աշխարհքին խաղաղություն, լավ ապրեն, ժողովուրդ լիություն եղնի։ Աստծո հետ խնդրում եմ, որ
մեր զինվորները, մեր երեխաները, մեր բարեկամները, հարազատները լավ ապրեն։ Այսպիսով պատմություն դարձավ ևս մեկ տոնական ու նաև պատմական արարողություն։ Նախաձեռնողները տեղեկացնում են, որ այսուհետ կարճադոշի օր տոնակատարությունը կնշվի յուրաքանչյուր հուլի ամսվա երկրորդ կիրակի օրը։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ, Լեռնահովիտ։